Արենիում ակտիվ աշխատանքներ են իրականացվում առաջին քարայրային թանգարանի ստեղծման ուղղությամբ։ Վիվայի եւ Արենի 1 քարայր գիտահետազոտական հիմնադրամի համագործակցության նպատակը հեռանկարային է։ Գործընկեր կազմակերպությունները ձգտում են մինչև տարեվերջ հնագույն քաղաքակրթության եւ գինեգործության օրանը հանրությանն ու աշխարհին ներկայացնել նոր ձևաչափով՝ քարայրային թանգարանի տեսքով։ Դա թույլ կտա պահպանել հնագիտական բացառիկ ժառանգությունը եւ նպաստել Վայոց ձորի զբոսաշրջության, կրթության, գիտության եւ տնտեսության զարգացմանը։ Ավելին, թանգարանի ստեղծումը կարող է նպաստել, որ Արենի 1 քարայրը դառնա նաեւ եզակի գիտակրթական կենտրոն ամբողջ հարավային Կովկասում։ Պատրաստ է մեզ մոտ գինու հնձանի շրջակայքից հայտնաբերված գանգերը եւ հիմա մենք կտեղադրենք այդ գանգերը եւ այդ մի գանգից մեկում գտնված ուղեղը։ Ինչպես կարծես թե ցույց է տալիս փորձը, վատ չենք մտածել եւ այս ամեն ինչը նայում է եւ մեր այսպես գործընկեր Վիվան, որը թաթախվեց այդ գործի մեջ, աջակցեց այդ գործին, գնում է ռիսկի, այո, որովհետեւ գիտեք հնագիտության մեջ էլ է այդպես։ Մի բան է նոր հուշարձան սկսես պեղել, որ չես ակնկալում, ինչ արդյունքներ կունենաս, մի բան է վերապեղես այն, ինչ որ տարիներ առաջ պեղվել է։ Համաշխարհային նշանակության հնագիտական կենտրոնում արդեն ավարտվում են պահարանների եւ ցուցափեղկերի տեղադրման աշխատանքները, զուգահեռաբար լուծվում են թանգարանի լուսավորության, կահավորման, հայեցակարգի եւ անվտանգության ապահովման հարցերը։ Հայտնաբերված գունազարդ կարասը արդեն իր տեղը ունի։ Նախապատրաստվել է նաեւ դրա անիմացիոն ցուցադրությունը։ Մեծ էկրանի վրա տրված է անիմացիան, որպեսզի ներկայացնողը կարողանա բացատրել, թե ինչ իմաստային բեռ է կրում այդ զարմանահրաշ անոթը։ Թանգարանային ցուցադրության նմուշ դառնալու համար գտածոները հնագիտության եւ ազգագրության ինստիտուտում անցնում են վերականգնման երկարատև գործընթաց։ Այս աշխատանքը պահանջում է համբերատար, զգույշ, բծախնդիր եւ պատասխանատու մոտեցում, որպեսզի մեր երկրի հնագիտական ժառանգությունը եւ համամարտկային նշանակության գտածոները արժանավայել կերպով ներկայացվեն աշխարհին։ Ոնց է գնում գործերը, ինչ ստացվեց, ինչ հավաքվեց, կարծես այս հավաքվեց, այս անոթը ոնց որ ամբողջացա։ Անոթը արդեն ամբողջացել է, շատ քիչ հատվածներ կա, որ պակասում է, պակաս հատվածները կլրացնենք գիպսով։ Հիմնադրամն արդեն 7 տարի հետազոտություններ է իրականացնում Վայոց ձորում։ Հետազոտվող շերտերում պահպանվել է մարդկության ձևավորման վաղ փուլերից մինչև մեր օրերի բացառիկ պատմություն։ Ուշադրության կենտրոնում են ոչ միայն Արենի քարայրի, այլև Արփա գետի հովտի հնագիտական ժառանգության ուսումնասիրությունները։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։